Կհաջողվի բոլորին։ Ուրեմն գնում ենք դե քորս մեքենայով։ Գնում ենք մեր այդ գնումները վերցնենք, սալիկները, ու այս քանի օրը մեր ջուր բերողը մի հատ մարդը տենց անցնում է, ջուրը վաճառվել, եւ մենք գնում ենք, հենա նայեք, այս բերում են, գնում ենք, հա, ու քանի օրը չի գալի, ոնց որ հիվանդացել է, չի անցնում, մենք մնացել ենք առանց ջրի, քանի որ այդ կողմերով ենք անցնելու, այդտեղ ինչ որ տեղ կա էլի ջուր առնելու, տենց վերցրել ենք այս, ոնց են ասում, ջրի տարաները ու ջուր ենք վերցնելու։ ¿Ustedes tampoco tienen agua? ¿Ustedes tampoco tienen agua? No. Դե քորենքս էլ չունեն ջուր։ Մենք էլ ենք մնացել առանց ջրի։ Հենց։ Հիմա գնում ենք այդ խանութը ու հետ գալիս բան կանենք, ջուր կառնենք։ Բան։ Ջուրը վերցրինք։ Ես մտածում եի հետ գալուց, բայց հեսա ճանապարհին էր վերցրինք։ Գնում ենք շնանյուր խանութ։ ¿Qué te dijo el arquitecto? Era uno de los muebles que le había cotizado. Գնում ենք տուն, սել վերցրեցինք։ Ուրեմն, նաև գնել ենք այդ սալիկները կպցնելու այդ նյութը փոշին։ Սա ու բետոնոզմա գնի լար լույսի համար, մեկ էլ նորից ինչ-որ տենց պատերը հարթեցնելու համար ցեմենտ, տեսնենք ոնց կստացվի։ Հա, դա ուրիշ տեղից է պատվիրելու, որտեղից որ ավազն ենք վերցրել։ Ինչ-որ մնացած շինանյութն ենք էլի գնել, այնտեղից է պատվիրելու։ Երևի վաղը։ Ալե։ Տենց, էսի դուռներս եկավ։ Բաղնիքի համար։ Տանն ենք, հաց եմ սարքել, որ ուտենք ծաղկակաղամբ ձվով, բանջարեղեններով։ Տենց, սրա, ոյ, սրա ուրեմն մասին եմ ուզում խոսեմ, երևի գնումների ժամանակ տեսել եք, որ ցույց եմ տվել, քանի չեմ մոռացել ասեմ, որ այստեղ գրած է կծու պիկանտե։ Ժողովուրդ, շատ կծու է, բայց համով է շատ, շատ համով է։ Եթե ձեր երկրում նման կա, ու եթե կծվակերեք, վերցրեք, շատ լավն է ինքը։ Ուտելուց վառվում ես, բայց հավեսդ գալիս է, որ ճիշտ են ասում, որ սենց ոնց որ կծուն, սենց որ սկսում ես ուտելը, արդեն էլ չես կարողանում դադարել, նարկոտիկ լինի, լուրջ եմ ասում, տոքսիկ վիճակներ է մոտդ սկսում, որ անդադ ուզում ես կծու ուտես, ճիշտ է, վառվում ես, բայց մեկը համով է շատ կծուն։ Սա էլ էս գուակամոլե է, սոուս ավաներոյով, ոնց որ դե, էս երևի կամ ավաներոյ է, կամ սերանո չիլի, իսկ սա, վայ, չէ, սխալ ասի, խալապենյո, խալապենյո կամ սերանո, իսկ սա ավաներո է, ավաներո, չիլի ավաներո։ Շատ կծու է, նայեք, այս սենց են պուճուր չիլիներն են կծու, պուճուրիկ, այսքան ամենացել, բետոն, այս ավելի կծու է, քան սա, Բամ։ Ուրեմն հաց կերանք, ամանները լվացի, հեսա կդասավորեմ։ Ու Խիսելան էսի բերեց, քաղցր բրինձա, խտացրած կաթով, դարչինով եւ այլն, կարող ենք ավելացնենք չրեր, չամիչ, ընկույզ, ինչ որ տենց քաղցրեղեն, ինչ ուզում ենք, եւ համտեսել։ Իրան տաք են կարծեմ։ Կարող ենք տաքացնել կամ կարող ենք նաև սառը, ոնց ուզենք կարանք ուտենք։ Հա, այստեղ երբ որ ասացի մեր մոտ բրինձ, կաթով բրինձը աղի է, շատ զարմացան, որ ոնց կարելի է կաթով բրինձին աղ անել։ Դե մենք այդ, ես այդ ձև եմ սովոր, չգիտեմ։ Այսքանը ժողովուրդ, մեկ էլ ահագին ժամանակա սա եմ օգտագործում, այնքան հարմար են իրանք, անընդհատ այս ցանցն եմ օգտագործում, այսօր ծաղկակաղամբ եմ լվացել ու էսի եմ օգտագործել, շատ հարմար են իրանք։ Շատ գոհ եմ, որ գնեցի։ Պետոյին խնդրեցի, որ գնի։ Շատ հարմար են, եթե տենց սենց ինչ-որ ձեր մոտ կա այս տիպի ինչ-որ մի բան, անպայման գնեք, չեք փոշմանի։ Շատ լավն են։ Մեկ էսի էս խորիկը, սենց։ Հավես։ Ողջույն։ Ուրեմն մենք եկել ենք Walmart։ Ես այնքան եմ սիրում Walmart։ Չգիտեմ խի։ Այստեղ հավես է Walmart-ում։ Ուրեմն Պետոն մի քանի բաներ ուզում նայել մեր տան համար։ Հա։ Տենց եկանք, որ Պետոն նայեր այդ ինչ-որ չգիտեմ ինչերը, ավելից գիտեմ, բաղնիքի համար տենց ցնցուխի տենց բացելու փակելու էլի տենց ցնցուխի, ինչ-որ ինտերնետում տեսել է, որ այստեղ կա, են էլ եկանք տեսանք չկա։ Es posible que hay en otro Walmart։ Ուրիշ Walmart-ում լինի։ Այստեղ մեր քաղաքում մի քանի հատ կա։ Ya viene? Ավտոբուսը եկավ։ Հեսա երկրորդ համարն ենք նստում ու գնանք շուկա։ Gracias. Buenos días. Մենք արդեն այգում ենք։ Հեսա կողմը դնենք։ Հենց լատե ենք վերցրել ճանապարհից։ Վերցրել ենք ուտելիք, քանի որ առավոտ հաց չենք կերել, ավելի ճիշտ ես մենակ մի բաժակ կոֆե եմ խմել, էն էլ վայ են խմելուն, իսկի չվերջացրի էլ։ Տենց Պետոն խանութ ա մտել, որ Պեպսի առնի ու ջուր։ Տենց հիմա գա մտնենք այգի արդեն։ Պետոն ա։ Այն շոգ ա։ Ես էլ ոտինկեքով, բայց հարմար են սրանք, ոտերս չէ շոքում։ Ժակետ կա հագս։ Դրանից եմ շոքում։ Ya? Գնացինք։ Այ, ուրեմն ուզում էի խոսայի ավտոբուսի մեջ, էն էլ այդ մարդը բան էր, վարորդը նույնիսկ երաժշտություն էր դրել, ասում էր, չգիտեմ, այդ տենց մեքսիկական ինչ-որ անհայտ երգիչներ են երգեր են, ով ասես, ինչ ասես երգում ա, հիմա այս թվին։ Այ, ու չգիտես, լիցենզիա ունեն այդ երգերս գիտե, քանի որ ալիքին համար վատ է։ Մոնետիզացիա չի միանում։ Այնտեղ էլ ինչ-որ երեխաներ են, բաներ։ David, ¿cómo se llaman? Los que están ahí. Boy Scout. Ա, Boy Scout-ներ։ Հայաստանում էլ կա Boy Scout. Sí, ahí en Armenia tenemos. Ահա։ Так. Ա, կամաց։ Արդեն հոգնել ենք այսօր։ Գնացինք Walmart, Պետոյի ուզած բաները չկար։ Եկել ենք մեր մոտի խանութից ենք։ Ճիշտն ասած մտածում էր այդ խանութը փակ կլինի, բայց չէ, բաց էր։ Հենց ինչ-որ մի բան վերցրել ենք, որ արդեն ինչ-որ գործեր անել, քանի որ էդի պետք ա լիներ, որ մնացածները անել, խողովակները պետք է միացնի, որ պատերը հարթացնի կարենա, այդ սալիկները կպցնի, էդի անհրաժեշտ էր։ Մի խոսքով, տեղներս փոխել էինք, այստեղ էինք նստում։ Հիմա այնտեղ, քանի որ այնտեղ ավելի է հավեսը։ Այստեղ կեղտոտում են շատ։ Walmart-ից մի քանի բան էլ վերցրեցի։ Հեսա ցույց։ Հա՞։ Այստեղ եթե մաքուր է, այստեղ նստենք լավ։ Կեղտոտ է։ ¿Cómo es ahí? Ուրեմն մենք հաց կերանք։ Ես էլ մազերս հավաքել եմ մատիտով։ Ինձ թվացել է, գցել եմ սումկա մազերս հավաքելու, բայց ման եմ գալի, ման եմ գալի, չկա։ Ինձ մատիտով հավաքել եմ։ Հիմա կոֆե ենք խմում, ես եմ խմում։ ¿Tú también tomas mi café? Ինքը կոֆե չի ուզում։ Ու հենց գալիս ենք այստեղ, իմ կոֆեից խմում է։ Այս բանն ենք գնել, նայեք, այս բացելու, փակելու սենց։ Էսի սրա համար էր Պետոն, էն էլ Walmart-ում չկար, խանութից սովորական շորս տենց, որ վաճառում են տարբեր բաներ, չգիտեմ ինչ, շինանյութ չեմ կարող ասեմ, տենց ինչ-որ տենց գործիքների համար, տան համար, տարբեր։ Ու ես իմ համար գնել եմ, թադամ, էզի ինձ շատ անհրաժեշտ սառը զենք ա հելունագործության մեջ, քանի որ գործելու ընթացքում ասեղը տենց շատ կոշտ ա ու չեմ կարողանում ձգեմ հանեմ, ու մատերս ծակում եմ, երեկ էլ է մատերս ով ծակել։ Էսի շատ հարմար բան ա, որ սենց բռնենք ասեղը ու քաշենք, որ մատերդ չվնասես։ Էսի շատ լավ ա, եթե գործում եք դուք, կամ ասեղով կարում եք ու տենց այդ խնդիրը ունեք, ասեղը տենց մտնում ա հաստ կտորի մեջ, խորհուրդ եմ տալի, ձեր ամուսինների այդ գործիքների մեջ կարող ա լինի, կամ դուք էլ վերցրեք, 60 պեսո էր, մոտավոր 3 դոլար, տենց 3.5 դոլար։ Մեկ էլ, դե, օրինակ, ասենք, որ գործում եմ, հետո հելունների այդ օղակները, չէ, այդ բրիլոկ պետք ա սարքեմ, վրեն կպցնեմ ու այդ կլորները, որ պետք ա ամրացնեմ, հա, դրա համար հարմար ա, որ մատով, մկրատով չանեմ։ Մեկ էլ գնել ենք բրինձի այդ թափանցիկ այդ բաները, չէ, ֆոնչուզայի համար։ Հա, այս բաներից եմ գրել, լոշերից եմ գնել բրինձի, որ ռոլեր սարքեմ։ Այս ֆոնչուզա մակարոններից եմ գնել, ունեմ տանը երկու հատը, Ու մեկ էլ իմ սիրած սնեքներից եմ գնել երկու հատ։ Երկու հատ։ Մեկ էլ գիտեք ինչ եմ գնել, որ վաղուց ուզում էի, սումկիս մեջ եմ դրել, որ չվնասվի։ Ռաֆայելո։ Այստեղ պատահական է հանդիպում Ռաֆայելո, այստեղ չկա Bounty, որ իմ ամենասիրած շոկոլադն է Հայաստանում, տենց էլի մեր մոտ։ Snickers կա, կարծեմ Twix չկա, մեկ էլ թե սխալվում եմ։ Չէ, Mars չկա, Mars չկա, Bounty չկա, Twix կա։ Twix ու Snickers, Milky Way կա, Ferrero Rocher կա, իսկ այս Ռաֆայելոն ուշ-ուշ է հանդիպում, Walmart-ում մենակ տեսա, մեծ խանութներում երևի, մեկ էլ Bounty չկա ընդհանրապես, որ, չգիտեմ, M&M's կա, Skittles կա, մի խոսքով, իմ ամենասիրած մրգերը չկան, կառալյոկ չկա այստեղ, որ իմ ամենասիրած միրգն է, էլ ինչ, ախ, երեկ նենց եմ ծակել, մատս հելուն, ասեղով, մեծ այդ ասեղներով, սենց միանգամից մտավ մատիս մեջ, ասի, վсё, ես պետք է էսի առնեմ, բայց պետք է մաքրեմ, լվանամ, որ չկեղտոտի թելը։ Տենց, ժողովուրդ, այստեղ ենք։ Այս վերջերս ինչ-որ մոտս ցանկություն է առաջացել նկարելու, նորից տենց մեկ-մեկ հայտնվում է, հե, ու գնում է, տենց թղթեր եմ բերել մատիտ, որ նկարեմ։ Տենց գիշերը երազիս տեսել եմ այդ պատկերը, թե ինչ պետք է նկարեմ։ Սև մատիտով նկարեմ, հետո գունավոր կգունավորեմ կամ տանը գունավոր կնկարեմ։ Այսքանը։ Այս սուրճս խմեմ, Պետոն գնացել է, այնտեղ առանձին նստել է։ Կհանդիպենք մյուս հատվածում, առայժմ։ Մենք արդեն տանն ենք, շուտվանից ենք տանը, արդեն ժամը 5:30 է, մենք երևի տեն ժամը 3:00 տանն ենք, ուրեմն, հետաքրքիր պատմություն եղավ սրա հետ, այս գնումի հետ կապված։ Սպասում էինք կանգառում, ավտոբուսը գա ու գնանք Walmart, ու մեկ էլ մինչև գալու այդ խանութի դիմով անցնում եմ, այս շորիկը տենց տեսնեմ, ճիշտ է, ուրիշ գույնը տեսա, բայց որոշեցի մտնել, հարցնել, հետո ներսում էլ ուրիշ սիրուն շորիկներ տեսա, տենց հագուստ, սիրուն հագուստ կար։ Ես Պետոյին ասացի, մինչև ավտոբուսը գա, ես մտնեմ, մի հատ նայեմ։ Ասաց, օքեյ, մտի։ Ու հիմա նայում եմ, սիրուն շորիկներ կա, ես էլի կմտնեմ այդ խանութ, ու սա դուրս եկավ, սրա կարմիր երանգն էր դրսում կախած, այս մանշակ գույնի փոխարեն կարմիր։ Ես ինքը հագել եմ, փորձել եմ, շատ լավ է լինում վրես, ահա սենց, ինքը այստեղ բացվածք ունի, բայց կարճ չի, ծնկիցս ներքև, ոնց ծնկիս հատվածում է այս հատվածից, ոնց բացատրեմ։ Մեր սենյակը մի քիչ մի օր բան կանեմ, որ հագնեմ արդեն, ցույց կտամ, անպայման։ Մի խոսքով, սենց ինքը, այս պատկերացրիք, հա, այս սենց բացվածք ունի ներսից։ Ահա։ Ահա, սենց ինքը լվանալու է, արդուկելու է, բայց հագել եմ, շատ սիրուն է լինում, ու այդպես սենց ինքը թիթեռ էլ կար, ես էլ գրավեց ինձ հավես։ Տենց, հիմա ասի արագ սա էլ ցույց տամ։ Ու տենց, հա, մեկ էլ հետաքրքիրն էր, որ արդեն ընտրեցի, արդեն արդեն բանը վերցրեցինք, մեկ էլ ավտոբուսը եկավ, ասի ես պետք է այս հագուստը շորիկը գնեի։ Հիմա մենք գնում ենք Ավրերա, մի քանի գնում ունենք անելու, մի հատ տեսնեմ այնտեղ ինչ կա պակաս պռատ, և գանք տուն։ Չգիտեմ, գնումներ, բան չկա, տենց երևի կաթ կգնենք, ու չգիտեմ էլ ինչ կգնենք, տեսնեմ, տենց կհանդիպենք մյուս հատվածում, առայժմ։ Ուրեմն եկանք մենք Ավրերայից, ասի լավ, ցույց տամ, քանի որ մի քանի բան կա ձեզ պատմելու։ Մեր մոտի խանութից ենք փոստեր եմ վերցրել, սրանք, ուրեմն սերմերով են։ Այստեղ չիա, կտավատ ու բրինձ։ Բրինձ սենց։ Իրանք ոչ թե ձեթի մեջ տապակած են, այլ վառարանի մեջ չորացրած են։ Այստեղ կան, որ ձեթի մեջ են տապակում։ Չգիտեմ, երևի չունենք արդեն։ Ուրեմն վերցրել ենք այստեղ սպանախ, երեք հատ սպանախ եմ վերցրել։ Աու, բրոկոլի, հեսա։ Աու։ Այսենց անանաս ենք վերցրել։ Տենց հոտը սենց լավ տարածվել էր խանութով։ Այստեղ համեմ եմ վերցրել։ Սովորական կաթ, նուշի կաթ, սենց, այստեղ յուղը մաքրող ինչ-որ հեղուկ ենք վերցրել, ու այստեղ, ինձ թվում ա, աչքիս փոխել են իմ մածունը, որ վերցնում եմ, բայց ճիշտ յոգուրտ բնական, առանց շաքարավազի, ու սենց, ստեղ վրան գրված չի շաքարավազ կա, չկա, ուղղակի գրած ա նատուրալ, կփորձեմ տեսնեմ, քանի որ այն նախորդը, եթե ինձ շուտվանից եք հետևում, նախորդը, որ վերցնում էի, էլի էս ֆիրման էր, Ալբուրա, բայց սպիտակ ու կապույտ, սենց էս մուգ գույնի կապույտ։ Հիմա ման եմ գալիս, չեմ գտնում, ինձ թվում ա փոխել են, հուսով եմ, չեմ սխալվում, հուսով եմ, էս են առանց շաքարավազի յոգուրտն ա, ուղղակի, վրայի այդ բանն են փոխել, նկարն են փոխել։ Այստեղ վերցրել ենք բանան, ուրեմն, այստեղ հաց ենք վերցրել, շամպինյոն, ևս մի սունկ, սենց սունկ, ծառի սունկ, և սենց վաֆլիներ ելակի։ Այսքանը մեր գնումները։ Սա դասավորեմ ու ինչ-որ մի բան ուտենք, քանի որ միայն այգում ենք կերել այսօր։ Բա մեկ էլ սուրճ եմ խմել, բայց առանց որևէ բանի։ Գնացի առայժմ։ Բարև բոլորին։ Այսօր ամսի 7-ն է, փետրվարի, այսօր մեր մոտ, տոնը, սահմանադրության օրն է Մեքսիկայի։ Ես մի քիչ առաջ եմ զարթնել, քան դրա համար այսպիսի սենց ձայն ունեմ։ Ուրեմն այստեղ, ուզում եմ կեսադիլիա սարքեմ, պետոն տորտիա առել, շուկայից բանի, ալյուրի։ Հիմա սենց իրան առանձնացնում եմ։ Ու սենց պոկում եմ իրարից, քանի որ իրան երբ որ սենց թողում ես, կպնում ա ու, սենց պոկվում ա և այլն։ Դրա համար տենց պետք է սենց անընդհատ առանձնացնել ու որ, չկպչի։ Պետո։ Տենց լավ, ուրեմն սարքեմ կեսադիա, հեսա պանիր, թել պանիր է, մի քիչ ունեի։ Սարքեմ, նախաճաշենք ու կհանդիպենք այսօր։ Ուրեմն, միացել եմ, որպեսզի թարմացումները պատմեմ մեր տան մասին, Բետոն էստեղ հոսանքների հարցն է լուծում, հա, էստեղ սենց էս խողովակի մեջով անցնում է էստեղի հոսանքները, էստեղ անգամ լույսն ենք դրել, ահա, սենց արդեն միացնելը կա, ուղղակի էսի սենց պետք է փակենք էլի, բայց էսի հետո միստին դուրս է եկել։ Ու էստեղ Բետոն, նայեք, այս բաներն է արել, ոնց որ էստեղից միացնելու ենք ցնցուխի ջուրը, ցնցուխը սենց գալու է, սենց, էստեղ լվացարանն է, էստեղ զուգարանն է լինելու, էս էստեղ է ցնցուխի տեղը։ Հիմա էսի սրանք պետք է արվեր, որ արդեն սվաղենք, հա, տենց, ես էլ հետը, էստեղ Բետոյին օգնում եմ, տենց, էսա մեր արած, էս պատը, չգիտեմ ցույց եմ տվել, թե չէ, բայց էս պատն էլ է վերջացրել, ահա, այս միջանցքի լույսը էստեղից է միացվելու, այդտեղ էր հարմար, հիմա նայեք էս խողովակների մեջով պետք է այդ հոսանքը դուրս գա, որ տենց լարեր չլինի, էլի, այդպես, ինչ ա կատարվում։ Էսա ենք արել դեռ, բայց էս ահագին գործ է, էլի, արել, էս պատը վերջացրել է, ու էս փորել է, բանը, չգիտեմ, էստեղ ինչ որ հոսանքներ ա, բան, դի ամենատենց մեր հայերի ասած ջանջալ աշխատանքն է, որ ահագին երկար ա տևում, էս սրանք էստեղ անելու է, ու անցնելու ենք արդեն երկրորդ հարկին, էստեղ պետք է պրծնենք երկրորդ հարկին ու էստեղ էլ սենց էս արդեն վերցրել ենք, տեսաք դուք, ահա, սենց մի տեսակ ինքը կապույտ մոխրագույնի երանգ, էս էլ իրար հետ հակառակը, էսի հատակին ա լինելու, էսի էլ սենց չջարդեմ, այս սենց մոտավոր պատկերացրեք, պատը ու հատակ։ Այսքանը պարզվեց, աու, մեր Բետոյի ցանկացածից ավել ա գնել, ավել են տվել, բայց ոչինչ, ավելով այլ հատվածն էլ կարող ենք դնել, հա, մտածում էր Բետոն այդ փոքր սալիկները մենակ այս բաղնիկ, այս ցնցուղի հատվածը լիներ, բայց որ ավել էին տվել, այստեղ էլ կարանք դնենք։ Է, էլ կարիք չի լինի, էլի, նորից առնելու։ Տենց, այսքանը, այլ, այստեղ էլ արդեն լույսը պատրաստ, նոր, տենց, նորությունների դեպքում նորից կկիսվեմ ձեզ հետ։ Առայժմ։ Ողջույն բոլորին, այսօր ամսի 9-ը, փետրվարի, մենք մի քիչ առաջ դրսից ենք եկել ու ուրեմն, դրսում պաղպաղակ վերցրինք ու որ այդ ընթացքում ուտում էի, գդալս ջարդվեց ու բան, բերել եմ տուն ուտելու։ Ճանապարհին հետաքրքիր բան եղավ, որ այստեղի բնիկներից երկու աղջիկ գնում էին իրանց երեխաներին գրկած, տենց, հազիվ էին գրկում, մեծ էին, այստեղի այդ բնիկ աղջիկներն էլ իրանք շատ փոքր են, սենց կարճահասակ են, ու իրանք ինձ թվում է, նու Բետան էլ է ասում, որ իրանք, չգիտեմ, խի են հաչում, իրանք փոքր տարիքից ամուսնանում են, որ տենա, սենց իրանք շատ պուճուր-մուճուր են ու երեխա գրիկներին, երևի կլինի մի 20 տարեկան ամենաշատը ու երեխեք կան գրիկներին։ Ու տենց մի կերպ հազիվ էդ երեխուն գրկած տանում են ու մեկ էլ բանը, կոշիկներն ա ընկնում։ Եթե մենք չանցնեինք, չասեինք, հաստատ տենց էլ կթողեին, կգնային։ Բանը, ասացինք, ես ու Բետան ասացինք, վայ, կոշիկ ընկավ երեխու, բան, ես մեկն էի տեսել, մեկ էլ տենում են, այն կողմը մեկն էլ ա ընկել։ Ու իրար մեջ այդ երկու աղջիկները, բանը, տենց ծիծաղալով, այստեղի բնիկների լեզվով էին խոսում։ Ճիշտ ասած, այստեղ Մեքսիկայում 79 հատ լեզու կա, բնիկների լեզու կա։ Ես այդ մասին ասել եմ իմ ալիքում։ Ու տենց շատ բան էր, խնդալու էր, շատ լավ ա, որ մենք տեսանք, ասացինք էլի, իրանք այդքան տենց բան չեն ապրում, այդ բնիկները գյուղում են ապրում, չգիտեմ։ Չնայած, նայած։ Լավ, ուրեմն մենք նաև մտել ենք Del Sol ու ցույց տամ, ինչ եմ վերցրել։ Այս երկուսն եմ վերցրել, ատամների մածուկ Oral-B և Garnier-ի դեմքը լվանալու տենց գել։ Ուրեմն ինքը ածուխով է, ու տեսնենք, փորձենք, իմ ուզածը չկար, L'Oreal ուզում էի վերցնել, չկար, ու սրա վրա էլ ակցիա էր, կրկնակի իջացրել էին գինը, որոշեցի սա գնեմ, չնայած այդքան տենց չեմ ֆիքսվում սրա վրա, բանը, կարևորը միցելյար ջուրն է, որ մյուս անգամ միցելյար ջուրը գնելիս դեղինն եմ վերցնելու, քանի որ այս կանաչը, որ հիմա ունեմ, դուրս չի գալի, լավ չի մաքրում, չգիտեմ, մի տեսակ են չի։ Մեկ էլ ինչ-որ սկրաբային ինչ-որ մի բան եմ վերցնելու, տեսնենք, մի շաբաթ օրը կվերցնեմ։ Էն Nivea-ն, որ օգտագործում եմ, դուրս չեկավ, լավը չի, չգիտեմ, խի, ինձ թվում է, որ չի մաքրում։ Տենց էսի կփորձեմ, կասեմ, եթե էս սրանից փորձել եք, կոմենտներում գրեք, արդյոք հավանում եք, թե չէ։ Դե հենց իմ ուզածը չկար L'Oreal-ի։ Որ լինի, միանգամից կվերցնեմ, կապ չունի, որ էսի ունեմ։ Այսքանը։ Մյուս գնումները շաբաթ օրը ցույց կտամ։ Ավելի շաբաթ օրն եմ գնալու խանութ։ Կամ եթե մինչև շաբաթ գնանք, բան կանենք։ Ցույց կտամ, ինչ որ մի բան եթե վերցնեմ։ Այսքան, առայժմ գնամ պաղպաղակ ուտեմ, քանի չի հալել։